Ապրիլի 5-ին ժամը 8:25-ի սահմաններում ոստիկանության Երևան քաղաքի վարչության օպերատիվ կառավարման կենտրոնից Մալաթիայի բաժնում հաղորդում ստացվեց, որ Անդրանիկի փողոցի TV90 շենքում մի տղամարդու վրա են կրակել։ 102 համարով ահազանգած քաղաքացին հայտնել էր նաև, որ կրակողը վնասազերծված է։ Նշված հարցը մեկնեց ոստիկանության Մալաթիայի բաժնի օպերատիվ խումբը, նախապես դեպքի վայր հասան մոտակայքում շրջիկ ծառայություն իրականացնող Պարեկային ոստիկանները։ Նրանք վնասազերծված տղամարդուն սպանության փորձի կասկածանքով բերման ենթարկեցին ոստիկանության Մալաթիայի բաժին։ Մայրաքաղաքում ապրող 57-ամյա Հարություն Սարգսյանին ոստիկանները ներկայացրին տարածքային նախաքննական մարմնին, որտեղ կասկածյալը ձերբակալվեց։ Նախնական տվյալներով Սարգսյանը թմբուկավոր ատրճանակով կրակել է Անդրանիկի 90 շենքում ապրող 40-ամյա մի բնակչի ուղղությամբ։ Վերջինս վնասազերծել է կրակողին։ Ոստիկանների ժամանելուց հետո հրազենային վնասվածքներ ստացած տղամարդը շտապօգնության մեքենայով տեղափոխվել է Աստղիկ բժշկական կենտրոն։ Գնդակներից մեկը դիպել է որովայնին, մյուսը ազդրին։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել է թմբուկավոր ատրճանակ և 2 գնդակ, որոնք արգրավվել են հետագա գործողությունների համար։ Նշանակվել է դատաձգաբանական փորձաքննություն։ Սպանության փորձի հատկանիշներով քրեական գործ է հարուցվել, կատարվածի հանգամանքները քննությամբ պարզվում են։